Լոռի Բերդ համայնքի 40 բնակիչ ունեցող Հովնանաձոր բնակավայրում պետություն համայնք համատեղներ դրմամբ նախորդ տարի առաջին անգամ սուբվենցիոն ծրագիր է իրականացվել։ Դեպի գերեզմանատուն տանող մոտ 390 մետր երկարությամբ ճանապարհի տուֆ քարով սալարկման ծրագիրը կառավարության որոշմամբ տեղափոխվել է 2022 թվականին։ Նպատակը հարմար ենք համարել առաջ երթին մենք կառուցենք դեպի գերեզմաններ, որ դա բոլորին է ծառայել ու դեպի դպրոց ճանապարհներից։ Բոլոր գյուղերը մենք վերցրել ենք սկզբունքներն, ասենքը որն ենք սարքում շուտ, սարքում ենք դեպի գերեզման ու դեպի դպրոց։ 2021 թվականին խոշորացված համայնքի բոլոր բնակավայրերում սուբվենցիոն ծրագրեր են իրականացվել։ 15 ծրագրից 9-ը ավարտվել են դեռ նախորդ տարի, 6-ը տեղափոխվել 2022 թվականին։ Անցած նախանցած տարիները մենք աննախադեպ շատ սուբվենցիոներ ունեցող համայնքներից ենք։ 2021 թվականի սուբվենցիոն ծրագրերը ընդհանուր կազմել են մոտ 220 միլիոն դրամ, որից մոտ 100 միլիոնը իրականացնելու է պետական աջակցությամբ, իսկ 120 միլիոնը համայնքային ներդրում է։ Այժմ ընթացքի մեջ է տուֆ քարով սալարկման երկու ծրագիր Հովնանաձոր և Կողես բնակավայրերում, որոնք հելս համայնքի ղեկավարի շուտով կավարտվեն։ Շատ որակով քարաբերված, կան հատվածներ, որ գրունտի հետ կապված, ասենք որոշակի նաև նստվածք տալի, շինարարներից հանումա, նորից նստացնեմ, շատ լավ որակով աշխատանքներ արվում, մենք որակը չենք թողա, որ բաց մնա։ 2021-ին պետություն համայնք համատեղներ դրմամբ համայնքի կարիքների համար ձեռք են բերվել գյուղգործիքներ, տեղադրվել են հակակարկտային կայաններ, վերանորոգվել համայնքային կենտրոններ, հանդիսությունների սրահներ, սալարկվել են ներհամայնքային ճանապարհները, մասնակի և ամբողջական նորոգվել է բնակավայրերի ջրամատակարման ներքին ցանցն ու ընդլայնվել է գիշերային լուսավորության ցանցը։ Այդ 15 ծրագրերի թվում են նաև համայնքային կենտրոնների բարեկարգման ծրագրերը, որոնք կարևոր նշանակություն ունեն համայնքի բնակիչների կյանքի համար։ Հիմնականում այդ համայնքային կենտրոնները անբարեկարգ վիճակում էին և սկսած 19 թվականից մաս-մաս ըստ համայնքի բյուջեի հնարավորության վերանորոգվում են և արդեն մի քանի համայնքում դրանք 2022 թվականին կհասցվեն ավարտում տեսքի։ 2022 թվականի համար արդեն ներկայացվել է 15 ծրագիր շուրջ 360 միլիոն դրամ արժեքով, ծրագրերից մի քանիսն արդեն հաստատվել են, մնացածը լրամշակման փուլում են, համայնքում սպասում են փաթեթների ամբողջացմանն ու հաստատմանը, որպեսզի սկսեն աշխատանքները։ Սերինե Սերոբյան, Տիգրան Բարսեղյան, լուրերի համար։